Ռոման Բաբայանը ես չեմ։ Պապան ուզում էր ասել, որ չի կարող լինել այն Ռոման Բաբայանը, որ կա ու հպարտանում է ձեզ։ Դուք Ռոմանի հետ միանալու եք։ Սոնան նոնան հնդիկների հետ են, արձանիկն էլ իրանց մոտ է։ Մագան Ռոմանը 100% չեն միանալու։ Ես գոնե Մագային լավ գիտեմ։ Տոյ խմած։ Դու որ Մագային լավ իմանայիր, ես հիմա արդեն տղաթոր պետք ունենա։ Ինչի գործի չեք, այսօր աշխատանքային օր է։ Պարոն Բաբայան, մենք քնած ենք մնացել։ Ո՞ւմ հետ է քնած մնացել։ Էլ ոչ մեկի, ոչ մի զանգը չես պատասխանում։ Հասկացա՞ր։ Գնացել են Սևան։ Որ ուզեն կհասնենք։ Միրոպես պասեք։ Վայ, Պարոն Բաբայանը։ Մեծից փոքր, ուրբաթորը, Armenia TV-ի եթերում։